Թոփ 5 սխալ խորհուրդներ, որ տալիս են առողջ ապրելակերպի մասնագետների 90%-ը։ Նախաճաշին ուտել միս կամ ձու։ Որպես միջուտեստ պատրաստել չիա պուդինգ կաթնամթերքով կամ զանազան գրանոլաներով պատրաստել կաթնային շիլաներ։ Ամեն սննդընդունման մեջ ավելացնել պանրի կտոր, ավոկադոյի կտոր, ապխտած ձկան կտոր կամ այլ մսամթերք։ Ասում են, որ մեղրը օգտակար է օգտագործել ընկույզի, դդմի սերմի կամ այլ նմանատիպ սուպերֆուդի հետ համադրելիս։ Հաջորդը՝ խորհուրդ են տալիս քնելուց առաջ խմել մեկ բաժակ կեֆիր և դուք կունենաք նորածնի պես անուշ քուն։ Հավատացեք, չեն խաբում, եթե դուք քնելուց առաջ խմեք մեկ բաժակ կեֆիր, ապա դուք նորածնի պես 3 ժամը մեկ արթնանալու եք։ Հիմա կհարցնեք, բա ո՞րն է ճիշտը։ Դրա համար կարող եք հերթագրվել խորհրդատվության կամ գրանցվել սերտիֆիկացված դասընթացի համար։ Կսովորեք ճիշտ սնվել, ճիշտ ապրել, ճիշտ մտածել և լինել առողջ։